Հասիկական անձանց օրացույցային տարվա ընթացքում թույլատրվում է արտերկրից ներմուծել մինչև 5 անվանում դեղորայք, յուրաքանչյուրից 3 սպարողական փաթեթ։ Եղեք տեղեկացված։ Ողջույն եւ բարեկալուս 24 News-ի տաղավար եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Հայկ Մամիրյանը։ Պարոն Մամիրյան, բարև ձեզ, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի մամուլի ասուլիսից օրեր են անցել, բայց ասուլիսի ժամանակ հնչած մտքերը չեն կորցրել իրենց արդիականությունը եւ դրանք անընդհատ կարելի է քննարկել, քանի որ վերաբերում են Հայաստանի եւ Արցախի ճակատագրերին, ապագա հեռանկարներին։ Եվ որն էր ասուլիսի մեխերից մեկը, վարչապետը պնդում է, որ ինքը բանակցային գործընթացում ստացել է ծանր ժառանգություն, եւ ի տարբերություն այլ դեպքերի այս անգամ արդեն փաստեր են ներկայացնում, որ 2016 թվականին աղետ է տեղ ունեցել բանակցային գործընթացում, աղետ է արձանագրվել եւ փաստորեն անհնար է դարձել այլևս Արցախը դուրս դիտարկել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունից։ Եվ ինչու եմ հենց ձեզ տալիս հարցը, քանի որ դրա ուղիղ հասցեատերը հանրապետական կուսակցությունն է, որը այդ ժամանակ եղել է իշխանության նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ։ Մի փոքր ծավալում եմ ունելու պատասխանը, որովհետև թեման շատ ծավալում է։ Ես շատ ուզում եմ, որպեսզի այն մարդիկ, ովքեր դեռևս հավատում են կապիտուլանտների թիմին, ովքեր դեռևս պատրաստ են խաբվել, մի պահ լսեն այս բոլոր փաստարկները, որոնք փաստեր են, այստեղ մեկնաբանության հարց չկա, եւ գիտակցեն, թե ինչ ցածրորակ մանիպուլյացիաների եւ սպերի է անցել Փաշինյանը։ Մի քանի փաստարկ եմ ներել։ Փաստարկ օրինակ համար առաջին 2021 թվականին Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ-ն արել հայտարարություն, որում ասվում էր, որ բանակցային սեղանի եղած փաստաթղթերը ներառել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վերջնական կարգավիճակի որոշումը ազատ կառավարտ այդ։ Երբևէ Շուշին հանդրուտը չեն եղել բանակցային քննարկումների մաս։ Լաչինի միջանցքի անվտանգությունը հետագա քննարկումներով նույնպես կազմում էր պայմանավորվածությունների հստակ կետ։ Եվ ամենակարևոր կետը այս հայտարարությունը, մինչև 18 թվականը այս բոլոր պայմանագրությունը կային, իսկ 18 թվականից հետո դրանք փոխվեցին բառացի մեջ, երբ Երևանը առաջ քաշեց նոր մոտեցումներ, այս կապված նրա հետ, թե ինչ ժառանգություն են ստացել, ինչ չի ստացել։ 2009-ից 2013 թվականների ընթացքում Մինսկի խմբի համանախագահները արել են թվով 5 համատեղ հայտարարություն, իսկ դա ենթադրում է, որ բոլոր կողմերը դրանց համաձայն են եղել, եւ դրանցում բոլորում նշված են եղել հիմնարար սկզբունքներ Արցախի հիմնախնդրի լուծման, տարածքային ամբողջություն, ամբողջականություն, ուժիչ կիրառում եւ ազգերի ինքնորոշման իրավունք առանց սա պարզապես թվարկումավոր առաջնահերթություն չկա, եւ բոլորում նշվել է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի մասը 5 հայտարարություն։ Ասեմ, որ ապրիլից այսօր Միսկի խմբի համանախագահների հայտարարությունների մեջ մի անգամ նույնիսկ չի հիշատակվել 3 հիմնարար սկզբունքները, ավելի վատ բան ասեմ, բոլորս կհիշենք, երբ որ ադրբեջանական կողմը հայ պատգամավորների Արցախ այցելության հետ կապված հրաժարվեց մասնակցել Ստոկհոլմում ԱԳՆ-ի հանդիպմանը, դրան հաջորդեց Միսկի խմբի համանախագահների հայտարարություն, որտեղ նույնիսկ մի բառ չկար Ադրբեջանի նմանօրինակ ապակառուցողական դրսևորումը քննադատող։ Ափսոսանք էին հայտնում եւ այլն եւ այլն, բայց այստեղ էլ հո բան չի կոչենք անում կողմերին, հստակ մի կողմը հրաժարվել է, նույնիսկ սա չեն կարողանում ասել։ Ես կարող եմ 9 թվականի Լաքվիլայի մասին խոսել, որտեղ հստակ գրված էր, որ լինելու է միջանկյալ կարգավիճակ, միջազգային օրենք ճանաչված, որը լինելու է ավելի շատ, ավելի բարձր, քան դեֆակտո Արցախի կարգավիճակը։ Այնտեղ ֆիքսված էր Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը պետք է ունենան ցամաքային կապ։ Առհասարակ այս թեմայի մասին խոսելիս Նիկոլը փորձում է ներկայացնել, իբր մենք հերթական սուտել, հերթով բոլոր սուտերից խոսում, իբր մենք տեղափոխում էինք հարցի քննարկումը ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, որը հիմարություն է, որտեղ խոսք գնում է 3 մակարդակ փաստաթղթերի մասին, հաշվի առնելով Ադրբեջանի
հրաժարվելը, եւ այդ երեք մակարդակները լինելու են հետեւյալը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև համաձայնագիր։ Մինսկի խմբի համանախագահների, բայց ո՞րն է իր հիմնավորումը, ասում եմ, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը իր հայտին բանաձևերով Արցախը դիտարկում է որպես Ադրբեջանի մաս։ Անգրագիտության գագաթնակետ, բացատրեմ ինչի, որտեվ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այն ժամանակվա հայտարարությունները ընդ որում դրանք բանակցային սեղան միշտ Ադրբեջանն է վերել, միշտ։ Հիմա բացատրեմ ինչի դրանք չի կարելի բերել, որտեվ դրանք գործող ռազմական գործողությունները, պատերազմը դադարեցնելու միտված բանաձևեր էին։ Անհետևանք։ Փաստացի, այո, որտեղ Ադրբեջանի երբեք չհաջողվեց, երբեք վերել դրանք հասցնել բանակցային սեղանին, քննարկվող նյութ դարձնել։ Պարոն Մամիջանյան, ես վստահ եմ, որ մենք հիմա էլ ավելի ենք խճճում մեր հանրությանը, քանի որ բարձր ստրուկտուրաների մասին ենք խոսում եւ բանավեճները սկսել է Փաշինյանը ինքը իր ինչ որ հատվածներն է մեկնաբանում, մենք մեր հիմա մաքսիմալ փորձեմ պարս ասել մի քանի կետ վարձ։ Ճիշտ չլինի, ես ինչ եմ ուզում ասել, ճիշտ չլինի, արդեն միևնույն ամեն ինչ փլվել է, փլուզվել է, ամեն ինչ հանրայնացնենք։ Ինչ եղել է մինչև հիմա։ Իրականում դա այդքան էլ հնարավոր չի, բացատրեմ ինչի ես, հա, որտեղ բանակցային գործընթացը ամեն դեպքում կտուժի, բայց ես հեսա մի քանի հստակ կետեր կասեմ, որոնք կարծում եմ մեր հասարակությունը պիտի բավարարի։ Մինչև այսօր միակ փաստաթուղթը, որը գտնվում է ԵԱՀԿ դեպոզիտարիայում, արխիվում, այսպես անվանենք, որը ընդունելի է եղել ինչ-որ պահի գոլոր կողմերի համար, եղել է Կազանի փաստաթուղթը։ Կազանի փաստաթուղթը դա Փաշինյանն էլ չի կարա չընդունի, եւ առանձնակ ոչ մի քաղաքական գործիչ Հայաստանում չի կարող չընդունել, որ դա Սերժ Սարգսյանի բանակցած փաստաթուղթը Հայաստանի լավագույն տարբերակն է ռեալներից, իհարկե, որ կարող է մեր երկիրը ստանալ։ Ես չեմ ուզում շատ երկար խոսել դրա մասին, բայց օրինակ Կազանի փաստաթղթով, բնականաբար Լաչինի միջանցքը ուներ բավական անվտանգային մեծ հնարավորություններ, ծանր զինատեսակներ չօգտագործելու տեսանկյունից, հիմա Լաչինի միջանցքի մի ծայրից մյուս ծայրը ինքնաձիգով կարող ես հասնել։ Այն ժամանակ ծանր զինատեսակների համար էլ նույնիսկ հասանելի ինքը թողնված, բնականաբար երկու կողմերի դրամատուրգիա։ Այսպես կոչված 5 + 2-ի տրամաբանությունը հետևալ կերպով էր կառուցվում։ Գոյություն էր կոմիտեների համակարգ եւ տարածքների փոխանակում կամ ազատումը փոխկապակցված էր Արցախի կարգավիճակի հանրաքվեի հետ։ Այսինքն հիմիկվա ներուսում մտրում։ Նոյեմբերի 9-ի պես չէր, որ Նիկոլ ափալ-թափալ ինչ հնարավոր է տալ, տար ու նստեր սպասեր, գերիներ վերադարձնելու ամբրնապետական Ադրբեջանը, թե չէ։ Պարոն Մամիջան, ներուսում խնդրում, բայց Փաշինյանն էլ է փաստում, որ Կազանյան փաստաթուղթը շատ լավն էր, բայց ինքը ասում էր 2016 թվականին։ Դա այլևս ակտուալ չէ, որովհետև պատերազմից առաջ, ապրիլյան պատերազմից առաջ եւ հետո նոր առաջարկներ են եկել, որտեղ ֆիքսված չէր հանրակրթվեի ժամկետը։ Կարող է 100 տարի հետո լինել, ես վարչապետի ինչը կհանգեցներ ժողովրդագրական անհավասարակ շրջության միջանկյալ կարգավիճակներ դուրս մղված եւ այսպես շարունակ։ Ոչ, դա այդպես չի եւ դա նույնպես դրա մասին խոսել է թե Զախարովան եւ թե Պապովը, Զախարովան գիտեք Ռուսաստանի ԱԳՆ-ի ներկայացուցիչն է, իսկ Պապովը ռուսամահագահը, դա մեկ։ Երկրորդ, այդ հիմարությունը, որ ինքը ասում է, կապված ժողովրդագրական հարցի հետ, ախր բոլոր պայմանավորվածությունների ժամանակ քննարկվել է, որ ազգամնացությունը մասնակցելու է հարակվեի նույն համամասնությամբ, որը եղել է մինչև ռազմական գործողությունների մեկներք, այսինքն 20%-ից ադրբեջանական բնակչություն։ Բոլորս գիտենք, որ մամեդական կրոնի առանձնահատկություններից ելնելով, այո, սովորաբար ավելի բազմազավակ են լինում մուսուլմանական մամեդական երկրներ, բայց դա հաշվի առնել, իհարկե հաշվի առնել։ Միջանկյալ կարգավիճակի մասին ես նորից ասեմ, մեր քաղաքացիների համար գուցե դա այդքան էլ ընկալելի չլինի, ես ապորձեմ մի քիչ բացատրել։ Միջանկյալ կարգավիճակ, որը ավելի բարձր է, քան դեֆակտո կարգավիճակը, նշանակում է հետևյալը. անդամակցություն որոշակի միջազգային կառույցների, որոնք չեն ենթադրում սահմանների ճշգրտում եւ այլն եւ այլն։ Այսինքն դրանք կարող են դեր տնտեսական, հումանիտար եւ այլն։ Միջազգային հանրությունը սկսելու է ճանաչել Արցախի դատական
Tim, այլ իշխանություններին, որպես որոշակի կվազի լեգիտիմություն, լեգալություն ունեցող կառույցներից, բայց դե յուրը, դե ֆակտո չէ, դե յուրը, որ պետության կազմներ լինելու, դե յուրը միջանկյալ կարգավիճակը երկրի կազմ չի ենթադրում, ինքը որոշակի միջանկյալ հասկացություն է, մինչև ազատ կամ արտահայտումը։ Պարոն Ամիրյան, լավ, դա հասկանալի է, գանք արդյունքում։ Հիմա որն է նպատակը, ինչու է Հայաստանի Հանրապետության վարչապետը գնում անցյալ, ասում որ հնարավոր չէր Արցախ փոխել Ադրբեջանի կազմից, ինչի համար է դա ինչ-ինչ ասում։ Մի քանի մեջբերում անեմ, մեկը որը կարելի է երեխաները լսեն, մեկը որը չի կարելի։ Առաջինը կարելի է երեխաները լսեն, նույնիսկ երեխաների մեծ մասին ծանոթ։ Դա Եզոպոսի առակն է։ Խաղողի հետ կապված։ Խաղողը գալիս է փոցում խաղողը ուտել, ձգվում է, դունչը չի հասնում, ասում է խաղը ու գնում։ Ուղղակի այս պարագայում շատ ավելի սիրիկայական դրսևորում է, որովհետև երբ որ Նիկոլ Փաշինյանի ռեժիմը չի կարողանում իր երկրի քաղաքացիներին, մեր երկրի քաղաքացիներին, մեր համակարգացիներին վերադարձնել գերությունից, ինքը ասում է իրենք հանցագործներ են։ Բեժ Աստծո Հայաստան, հետո դատի։ Դատի քննի, եթե մեղավոր են, հա, եթե մեղավոր չեն, չէ, բայց այս գլխից մի աս հանցագործներ են։ Շուշին դժգույն ու դժբախտ էր, բա մեզ պետք էր Շուշին։ Սա նույն սցենարն է, լրիվ նույն։ Հետևաբար, եթե Նիկոլ Փաշինյանը չի կարողանում բանակցային հաջողությունների հասնել, ինքը ինչ անում, ասում թե ոչ մեկ էլ չէր կարողանում։ Այս էլ երկրորդ օրինակը, որ այդքան էլ մանկական չի։ Մարդուն ասում են կինը փչացած է, կես դավաճանում, ասում են, որ դեռևս նախկինների ժամանակ էր փչացած։ Պարոն Մամաջինյան, հիմա այս իրավիճակում, այս պայմաններում հնարավոր է Արցախը դուրս դիտարկել Ադրբեջանից։ Այսինքն դիտարկել, քիչ հարցը չեմ կարողանում։ Այլևս հնարավոր է հասնել նրան, ինչ մենք ուզում ենք հասնել, օրինակ պատերազմից առաջ։ Նիկոլ Փաշինյանը իրականացրել է մի շարք գործողություններ եւ շահունակում իրականացնել, որոնք դե հասկանում եք Իրանից որպես հիմնական բանակցող ես էլ հույս չունեմ, ու ի սկզբանե էլ չունեի։ Բայց ինքը դնում է այնպիսի ականներ բանակցային գործընթացի մեջ, որ ես չեմ պատկերացնում Ադրբեջանը ինչքան փող պիտի ծախսեր, որ H1-ի prime time-ով կարողանալ ադրբեջանական ռոպագանդա տանել, հեսա դրա մասին կխոսենք, խոսքը գնում է ազգագրական հայկականության ճակերտների մեջ։ Մասին մարդ ուզում է գնա հարց լինի Փաշինյանին, լսի Ֆիալետովն եւ Լերմոնտովն հայկական չէ՞։ Այնտեղ ապրում են մեր եղբայր ազգությամբ ռուս մալականական, այսպես ասած, հանրույթը, որոնք հոյակապ համակեցության կանոնների մեջ են մեր համակարգացիների հետ, քրդական գյուղերը, եզդիական գյուղերը, հիմա ասորայական գյուղը, հիմա նրանք հայկական չէ։ Հայաստանը հայկական չի, որովհետև Հայաստանում 4-5 գումարային տոկոս կա, չէ՞, բան ազգային ոգևորություն։ Նա հաջորդ կետ, հնարավոր է արդյոք ցնդաբանությունը, որ Նիկոլ Փաշինյանը ասաց, թե իբր նույնիսկ Սերժ Սարգսյանը իր ելույթի մեջ չկրկնեց Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմը, բանաձևը բացեք Հանրապետական Կուսակցության համագումը, որ միաժամանակ են ընդունվել, ավելին ասեմ, բանաձևը իր կարգավիճակով ավելի բարձր կարգավիճակ ունի, որտեղ այն քվիարկվում է համագումը այս ժամանակ։ Նա նախագահի ծրագրային ելույթն էր, բանաձևում դա հստակ գրած է։ Մեկ, երկրորդ, մենք շարունակում ենք դա այդպես անել։ Երրորդ, մենք շարունակում ենք համարել նաև, որ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության հիմնական ուղենիշներից մեկը պիտի լինի նաև բարձրաձայնումը մեր հայրենիքի օկուպացված հատվածների մասին, Շուշիի հանրույթի եւ մնացալ տարածքների։ Ոչ դեռ ռևանշիզմ, չէ՞, դա հայրենասիրություն է, որովհետեւ 30 տարի շարունակ պարտված Ադրբեջանը անդադար բոլոր պատեհ եւ անպատեհ արգներով խոսում էր իբր իրենց օկուպացված տարածքների մասին։ Մի բան չեմ հասկանում, եթե դուք չեք վիճարկում նոյեմբերի 9-ի հաստատողը, ապա ինչպե՞ս եք խոսում Շուշիի եւ հանրույթի մասին։ Տեսեք, վիճարկում եւ խոսել դեռ տարբեր հասկացություններ։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթի բոլոր կետերը, ինչպես 3 չէ, առաջորդը ասում նշեց երկրորդ նախագահը, բացի գերիների փոխանակումից իրականացված։ Ինչու՞ գերիների փոխանակումը Հայաստանը իրականացրել, Ադրբեջանը չի իրականացրել։ Երբ որ 20 թվականին անդիմադիր դաշտում հարաբերական այդ խոսում էինք, որ նոյեմբերի 9-ի նույնիսկ իրականացումը չի կարելի վստահել Փաշինյանի խունտային, մենք խոսում ենք օրինակ Սյունիքից զորքերի հետ քաշման հրամանի մասին, որը բանավոր պայմանավորվածության արդյունքում միանձնյա հրաման էր,
Որի արդյունքում հիմա վտանգված են Շուշի, վտանգված են Սյունիքի տարածքները, տարածքները, ճանապարհները, ընդ որում էլի մանիպուլյացիա կա, որ ես պիտի բարձրաձայնեմ։ Նիկոլը փորձում էր ասել, տեսեք, իրանք անցակետը դրեցին, որովհետև ես չհամաձայնվեցի միջանցքին, տեսեք, ես ինչ լավ տղա եմ, հայրենասիրական քաղաք տարածքի։ Չէ, դու դրանից մի տարի առաջ միանձնյա հրաման ես տվել Սյունիքից հետ քաշել զորքեր, որի արդյունքում այդ տարածքները մնացել են անպաշտպան, որի արդյունքում առաջացել է այդ առուծախը կապված ճանապարհի այդ հատվածի հետ։ Այնպես որ մեր ժողովրդի հիշողությունը պետք է կարճ լինի, պետք է համակարգային դիտարկել այս հարցը։ Ինչ վերաբերվում է նոյեմբերի 9-ի հետևանքների մասին, ես վարկյան անգամ կասկած չունեմ, որ Հայաստանի ապագայի տեսլականի մեջ Շուշի և Հադրութի պահանջատիրությունը նույնպես պիտի լինի, ընդ որում ոչ թե մոռացված պատմական կառավարության մեջ, այլ շատ շոշափելի տրամադրության մեջ, բայց դրա համար անհրաժեշտ է պատրաստել նախադրյալներ, հայկական ցանկացած պաշտոնյա, հայազգի ցանկացած պաշտոնյա իր ելույթում ամայն աշխարհին պիտի հասկացնի, որ դրանք մեր հայրենիքի մասն են, օրերից մի օր, երբ որ դրանք վերադառնան հայրենիք, ոչ մեկ Հայաստանը չդիտարկի որպես ագրեսոր։ Դուք հավատո՞ւմ եք դրան։ Եթե ես դրան չհավատամ, ես կարծում եմ, որ ես պետք է անհատականությունս փոխեմ, որովհետև մեր համար, հանրապետականի համար, նաև փորձեմ բացել նախագահ Սարգսյանի մեսիջներից մեկը համագումարի ժամանակ կապված զրո ամբիցիայի հետ, որտեղ առաջին հայացքից կասեմ, քաղաքական գործիչ առանց ամբիցիայի ումը։ Մենք պայքարում ենք Հայաստանի ինքնիշխանության, այլ ոչ թե իշխանության հասնելու համար։ Մեր համար պատվաբեր չի այս քաղաքական դիտում, թե ո՞նց մենք կարող ենք սրանց հետ քաղաքական մրցավազքի մեջ մտնել։ Երբ որ հայրենիքին վերադարձնենք արժանապատվությունը, երբ որ քաղաքական դաշտը լինի արժեքների վրա հիմնված, իհարկե հանրապետական, ինչպես եւ ցանկացած քաղաքական կուսակցություն ձգտելու է իշխանության, որպեսզի իր ծրագրերը իրականացնի, բայց մինչև այդ մենք իրապես ունենք զրո ամբիցիա քաղաքական, եւ մեր միակ նպատակը կապիտուլանտից ազատվել։ Իդեպ այդ ամբիցիաների չլինելությունը մի փոքր երկակի է, ինչու՞, որովհետեւ մի բան եմ ուզում հիշեցնել, օրինակ 2017-2018 թվականին երբ հիշում եք, այսպեսի դիսկուրս կար, որ ով ուզում է լինի, միայն թե Սերժ Սարգսյանը գնա։ Դե ով ուզեց եղավ։ Հիմա կարա հիմա ենք նույնը ասում, եւ հիմա ավելի վատ լինի։ Նախ ես դրա մասին շատ եմ ասել եւ նորից կասեմ։ 18 թվականին նախագահ Սարգսյանը համաձայնեց լինել հանրապետական կուսակցության վարչապետի թեկնածու մեկ պարզ պատճառով, եւ ինքը դրա մասին ասել է Լույսի շրջանավարտներին համակում, որովհետեւ մենք բանակցային գործընթացում հասել էինք մի փուլի, երբ հիմնական բանակցողի փոփոխությունը, եւ դա կարող եք հարցնել թե Ռոբերտ Ցետրագիչից, երբ որ Լևոն Հակոբյանից է ժառանգել, եւ թե Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան անցման ժամանակ, այստեղ անձեր է եական չէ։ Ինդիպենդենտ հարցազրույցի ժամանակ էլ նույն միտքը ասել։ Այո։ Եվ դա էր միակ պատճառը, որ ինքը համաձայնվեց։ Նույնիսկ համաձայնությունը հայտնելու տեքստի մեջ ինքը ասաց, որ իր առաջնահերթ նպատակներից է լինելու երիտասարդ նոր սերնդի քաղաքական գործիչների պատրաստումը, որպեսզի փոխարինեն դեն եւ առհասարակ քաղաքական դաշտը նորացվի։ Ես համարում եմ, որ մեր երկիրը շատ ծանր գնով, բայց դա ստացավ եւ մեր ժողովուրդը դա ստացավ, թե ինչ է լինում, երբ որ ով ուզում է լինի, բայց ոչ այսինչ է տրամադրությամբ է շարժվում, եւ փաստացի, ինչպես նախագահ Սարգսյանը իր ելույթում ասեց, ամենաբարձր զրացող էշին նախիրի մեջի չընտրում է։ Եվրոպական շատ երկրներ են անցել պոպուլիզմի հիմնադրության միջով, ոչ թե դեռևս շահունակում են մնալ դրան, բայց մենք Շվեյցարիան չենք, մենք Բելգիան չենք, մեր մոտ ապիկար հակահայկական, հակապետական կառավարիչները աղետ են, եւ դա մասին էր խոսում հանրապետականը 18 թվականին, այսինքն մի սխալը կարող է դառնալ վերջինը, եւ արդյունքում շղթայական բերել Արցախի կորստի։ Մի նախադասությունը ասեմ, ո՞նց ենք հաջորդ հարցի։ Երբ որ տարիներ շարունակ մենք ասում էինք նրա մասին, որ Նիկոլ Փաշինյանը ապելություն ունի ինստիտուցիոնալ լուծումների նկատմամբ, բացատրեմ օրինակով։ Նիկոլ Փաշինյանի կառավարման իհրեւի ամենացայտուն ձեռքբերումը դա ՀԴՄ կտրոնների
Ampelu, aspes asat, orinaganutyan, tsavalneri achner. Hoya kapa, da iren da bavakan hajoghvel e, bats ki hishik da vonts arets. Inke da chi arel institutsional reformov. Ac-ain er karkadrum. Ha, ink ac-ain karkadrutyun, sepakan videoner, fotoner, flashmober, aisken artyunke hastatsvets. Bats esteg el institutsional lutum chi yeghel. Ես երբ ասում եմ, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը ինստիտուցիոնալ լուծումների նկատմամբ ալերգիա ունեն, ես սա եմ։ Պարոն Մամիջանյան, բայց ամեն դեպքում հասկանալի չի, թե որն է գաղափարական կոնֆլիկտը ձեր եւ իշխանության միջեւ։ Ինչ որ առարկայական հարցերի մասին է խոս գնում, նա դուք նրան ասում եք կապիտուլյանտ, նա դեզ ասում է թալանչի, բայց այդ հիմնական հարցերի շուտ տարաձայնությունը չի նկատում։ Եկեք էլի երկու մակարդակով պատասխան։ Մակարդակ համար 1. Եթե իրենք ունենային գաղափարախոսություն, իսկ ես հիշեցնում եմ, որ իրենք հայտարարել են, Իզմերից զուրկ են։ Եթե իրենք հայտարարեին, որ մենք լիբերալ քաղաքական ուժ ենք, մենք նեոպահպանողական ուժ ենք, մենք կարողանայինք խաղաղ ժամանակներում, իհարկե ոչ այժմ քաղաքական դաշտում, երկար բանավիճել լիբերալիզմի եւ կոնսերվատիզմի տարբերությունների մասին։ Մանա դաշվի առնասուն հանրապետականի տնտեսական քաղաքականությունը բավական մոտ է լիբերալ։ Իրենք ինձ մեծ զուրկ են, իրենց այդ գաղափարական ուժը։ Դուք չեք վիճարկում նոյեմբերի 9-ը դեմ չեք ապաշրջափակման։ Հիմա ասենք մակարդակին ձեր նշած։ Նոյեմբերի 9-ի վիճարկման չվիճարկման հարցը ինքնին ինչի՞, բայց այդ ինչի՞, որովհետև հանրապետականը համարում է եւ դրա մասին եք բազմաց խոսում, որ 44-օրյա պատերազմը 5-րդ օրվանից սկսած ոչ թե Արցախի համար պատերազմը, այլ սեփական ապահովություն։ Ես հո դավաճան չէի դառնում։ Այ երկրի ղեկավար պիտի այնպեսին լինի, որը գիտակցի, որ այս ինչ որոշումը ընդունել է անհրաժեշտ է երկրի համար։ Հանուն պետության դառնա դավաճան։ Կարևոր չի թե հետո հասարակությունը իրեն ինչ կվորակի։ Իսկ բոլորս ենք հասկացել, որ որոշումը այն էր, ճիշտ որոշումը այն էր, որ իրեն ուշում էր նոյեմբերի 5-րդ օրը պատերազմի։ Մինչ այդ ոչ մի դեպքում չէր կարելի վարկաբեկել բանակը, թուլացնել սպայական կազմը, փոխել հանրապետականի որոշած սպառազինությունների գնման պլանը, դրոնները հանել այդ պլանից, ավելացնել սուեր, օսաոկաներ վերցնել, որոնք սիրուն են, բայց այդքան էլ արդյունավետ չի։ Ես էսա կավարտեմ։ Ինչ վերաբերում է ապաշրջափակման դրամատուրգիան, երկու ասպեկտով՝ Թուրքիայի հետ եւ Ադրբեջանի։ Թուրքիայի հետ հանրապետականը 2009-10 թվականներին բանակցում էր նրա համար, որպեսզի Թուրքիան դուրս բերեր Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրից։ Դու ընդեղ անելիք չունես։ Մենք երկու որպես երկու երկիր իրար հետ կարող ենք սկսել քննարկել եւ այլն եւ այլն։ Հիմա ճիշտ հակառակն է։ Հայ-թուրքական հարաբերությունները պայմանավորվում են Արցախ-Օսադուքի վաղեմի երազանք։ Ինչ վերաբերվում է ապաշրջափակման գործընթացին, ապա ու այն հեքիաթներին, որ Նիկոլ Փաշինյանը փորձում է ներկայացնել, դա տնտեսական մեծ է դա։ Ապաշրջափակման հարցը։ Տրանսպորտային հանգույցների լուծումը։ Նույնիսկ Թուրքիայի եւ Ադրբեջանի համար տնտեսական կարևորություն չունեցող կամ գրեթե չունեցող հարցեր են։ Դա քաղաքական հարց է։ Թուրքական թուրք-ադրբեջանական տանդեմի։ Ավելին ասեմ, մեր իշխանության օրը պանթյուրկիզմի գաղափարախոսությունը, որի մասին բոլորս կարդացել ենք դասագրքում, լեզվական եւ չկայացած կայսերական նկարտումների ժանրի գաղափարախոսությունը։ Հիմա եւ սա ամբողջ աշխարհի համար է գլխացավանք հետագայում դառնալու։ Ամբողջ աշխարհի համար, ոչ թե տարածաշրջանի կամ միայն Հայաստան։ Պանթյուրկիզմը մի սուղարյուն ունի։ 44-օրյա պատերազմից հետո պանթյուրկիզմի գաղափարախոսությունը մի սուղարյուն ունի, ինքը դադարել է ընդհանրել լեզվական հասկացությունը։ Այս գործընթացներում կան բաներ, որ դուք չգիտեք, չէ՞։ Իհարկե։ Վարչապետը առաջարկում էր գնալ փակհանդիպման եւ ծառայությանալ մանրամասներին, ինչու՞ է մերժել։ Միգուցե ավելի մանրամասներ իմանալուց հետո փոխեք ձեր տեսակետները։ Նախ եկեք մի քանի կետով դրան պատասխան։ 44-օրյա պատերազմի ընթացքում բազմաթիվ է եղել 2 թե 3 հանդիպումներ։ Հասկացա, կուշտ եք հանդիպումներից։ Նիկոլ Փաշինյանի հետ, որոնք հետագայում դարձել են մանիպուլյացիաների գործիք։ Մեկ, երկրորդ, մենք չենք մերժել, մենք պայմաններ ենք դրել։ Հայաստան խմբակցությունը եւ պատիվ ունեմ խմբակցությունը ասել են հետեւալ պայմաններ։ Քննարկում ենք բաց։ Ոստիճանը չկարողանաս մոնտաժել նաև աշխատում մի քանի տարբերակ, հանրությունը պիտի տեղյակ լինի եւ գործընթացը տեղի ունենում դիալոգի մակարդակով, ոչ թե դասական պարլամենտական այդ հարցու պատասխանի դրամապահությամբ եւ ամենակարևորը, դու հանդիպում ես առանձին ընդդիմադիր խմբակցությունների հետ։
որը ես չեմ հասկանում ինչի համար մերժվեց, որովհետև նպատակը նա էր, որ ինքը ուզում էր փորձեր լեգիտիմացնել իր գործընթացները, ասել ես ձեզ փակ հանդի պանժան։ Իսկ միգուցե օգնության կարիք ուներ պետությունը։ Եկեք ես այսպես պատասխանեմ, երբ որ պետությունը օգնության կարիք է ունենում, մենք մեր ուժերի ներածի չափով հանրապետական օրինակ օգտագործելով իր հուսակցական դիվանագիտության խողովակները, նույնիսկ նոյեմբերի 16-ին, երբ որ ադրբեջանական ագրեսիայի տակ էր գտնվում մեր երկրի սուվերեն տարածքները, ես մասնակցում եմ ԵԽՎ-ի մոնիտորինգային հանձնաժողովի նիստին օնլայն ժողովրդավարացման թեմայով էր, և ես մի բառ չեմ խոսել Հայաստանի ժողովրդավարացման մասին։ Ես ընդամենը ասել եմ, որ առկա են խնդիրներ, բայց հիմա դրա մասին խոսելու ժամանակ չի, ու ամբողջ ելույթը եղել է ադրբեջանական ագրեսիայի մասին։ Բացի դրանից, երբ որ մենք իրենց ասում ենք դեմարկացիայի դելիմիտացիայի գործընթացով պարտադիր պայմանագրում հիշատակեք, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծման միակ միջազգային մանդատ ունեցող կառույցը Միսկի խումբն է, և այն պիտի իրականացվի 3 հիմնարարի մարտահրավերից նշած սկզբունքների հիման վրա, այնպես ինչպես մենք արել ենք ՍԵՊԱ-ն կնքելուց, որ բացարձակ կապ չունի, չէ՞, առաջին հայացքից, բայց մենք նույնիսկ այնտեղ դա ֆիքսեցինք։ Հիմա իրենք ասում են, ոչ, այդ երկու գործընթացները իրենց անկախ են, և ինձ շատ հաճախ հիմա հարցնում են, լավ է, որ Ռուբեն Ռուբինյանն է բանագնաց, լավ է, արդյոք 3+2, 3+3 ֆորմատը, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը կա, ոչ մի ֆորմատ լավ չի, ինձ մեկա, թե ով է հակահայկական համաձայնությունները փոխանցելու թուրքական կողմին, ինձ մեկա, թե որ ֆորմատով Նիկոլ Փաշինյանը կամ ԱԳՆ-ն սեղանի շուրջ կարգավիճակ չունելով սեղանի տակ նստած մակարդակով բանակցելու են։ Իհարկե իրենք փորձում են հայտարարել, որ 3+2 ֆորմատը չի քննարկելու Արցախյան հիմնախնդիրը, բայց պարզաչավ իրենք դա չեն հաջողել։ Պարոն Մամեդյանյան, դուք եւ ձեր գործընկերները ստորագրավակ եք սկսել Երևանում Շուշի անվան փողոց ունենալու, սա եթե անկեղծ ասեմ, շատ դառը զգացողություններ արտնացրեց այս գործընթացը, որովհետեւ Երևանը լի է Արևմտյան Հայաստանի պատմական քաղաքների անվանումներով, և տպավորությունը այնպիսին է, որ մենք նստած սպասում ենք, որ մեր իրական հայրենիքը փոքրանա, պատմականը մեծանա, և մենք բերենք մի փողոց անվանակոչ ենք։ Երբ որ մենք ընկերներով նախաձեռնում էինք այդ ակցիան, մենք բնականաբար գիտակցում էինք այս վտանգը, որ քաղաքացիների, մեր համակիրների, մեր ընդդիմախոսների շրջանում կարող է նման տպավորություն ստեղծվել, ու ես բոլոր արդյունքները օգտագործել եմ, ես մի արդյունք օգտագործում, բացահայտում, թե ինչի համար ենք մենք դա արել։ Այս իշխանությունները փորձում են ներկայացնել աշխարհին, որ Շուշին, Հադրութը, մեր հայրենիքի մնացյալ հատվածները այլևս մեր օրակարգից դուրս են։ Այդ թվում նաև այս ստորագրահավաքով, պարզ է, որ մենք ստորագրահավաքը կարող ենք հանրային չանել, հանրապետական կուսակցությունը և երիտասարդական կազմակերպությունը, բավական բազմամարդ կառույցներ են, մենք կարող ենք ներքին ստորագրահավաք անել ու չհանրայնացնել։ Խնդիրը փողոցը չի, խնդիրը հենց հանրային պահանջով ցույց տալ, դե հո չենք ստորագրահավաք չենք անելու, որ մենք հիշում ենք Շուշին, ինչ-որ մի ձև դա պիտի փաթեթավորվեր, բայց նպատակն էր իշխանություններին նաև հանրային պահանջագրի տեսքով ցույց տալ, որ մեր հասարակության պահանջները և ձեր միջազգային հարթակներում բանակցային կռվաններ իրենը չեն համապատասխանում։ Ես գիտակցում եմ, որ կան և կլինեն մարդիկ, որոնք դա դիտարկեցին այս դիտակետից, որը դուք նշեցիք, հա, վերադարձնով ասում են հաջորդը որ քաղաքն է, Գորիսը, բայց դիտարկեք և հասկացեք, որ այն նպատակները, որ մենք դրել ենք այդ ծրագրի մեջ, այս դիտակետից են, հակառակը ցույց տալ այս ապիկար իշխանություններին, որ այնինչ որ դուք եք խոսում, այնինչ որ պահանջում է հասարակությունը, լիովին տարբերվում է իրարից։ Հասարակությունը ոչ ինչա պահանջում, Շուշիի մասին ոչինչ չի պահանջում, կարծես թե ես համաձայն չեմ ձեր հետ, և ցանկացած ձևակերպում, որը կասկածի տակ է դնելու մեր քաղաքացիների, մեր հայրենակիցների հայրենասիրության մակարդակը, ես դրա հետ համաձայնվել չեմ կարող, բացատրեմ ինչի։ Ես համարում եմ մեր ազգը աշխարհի ամենալավ ազգերից մեկը, բացարձակ չստորադասելով մնացած ազգերի աշխարհում։ Ես չեմ հավատում, որ նոյեմբերի 20-ի քվեարկությունը շատերի կողմից ստորագրություններ նոյեմբերի 9-ի փաստաթղթի տակ, ես չեմ համանում, որ տարբեր դրսևորումներ, որոնք ցավ են պատճառում իրապես հայրենասեր մարդկանց համակերպման կամ հայրենիքը մոռանալու դրսևորումներ, չէ, ոմանք
թմբիրի մեջ են, ոմանք մոլորված են, ոմանց մոլորեցրել են, ոմանք այնքան ցավ են արդեն զգացել, որ օրգանիզմը պաշտպանողական ռեզիստենտականություն է ձեռքբերել, բայց մեր հասարակությունը շարունակում է ապրել կարոտով այն թվականների նկատմամբ, երբ Հայաստանը հաղթանակած էր Արցախն էլ ազատ։ Պարոն Մամեջանյան, եւ վերջին հարցը, մի փոքր զգացմունքային հարց է, եւ ինքներդ ձեր միայնակ եք մնում, երբևէ ձեր մտքով անցել է, որ միգուցե Նիկոլ Փաշինյանը ճիշտ գործ է անում եւ Հայաստանը ճիշտ ռերսերի վրա է եւ հարևանների հարաբերություններ կարգավորելուց հետո սա լրիվ ուրիշ նոր երկիր է դառնալու։ Այս ձեր մտքով անցնում է այս սա, որ դու կարող ես սխալվում եք ձեր գնահատականներով։ Ես երբեք առաջի օրվանից իշխանապողության ասել եմ բոլոր այն վտանգները, որոնք ունի Նիկոլ Փաշինյանի իշխանության գալու։ Բայց երբ որ ինքը սկսեց աշխատել, ես ասացի, հաշվի առելով քո հիմիկվա ունեցած ռեյտինգը, դու կարող ես գնալ հասարակության համար տհաճ ռեֆորմների։ Չգիտեմ, կամ երկար կարող թվարկել դրանք, կենսապաշտական տարիք, հարկային քաղաքականության փոփոխություն, պարտադիր առողջապահական ապահովագրություն եւ այլն եւ այլն։ Ռեֆորմներ, որոնք շատ անհրաժեշտ էին մեր երկրի։ Զուգահեռ տանելու համար ասեմ, որ հանրապետական ունենալով շատ ավելի ցածր ռեյտինգի, գնում էր այնպիսի ռեֆորմների, որոնց համար հիմա մարդիկ շնորհակալություն են ասում։ Գիշեք ապան, երբ որ ներդրվում էր, ինչ պահանջներ կային դրան դեմ, եւ հիմա ոնց են բոլորը համարում ապան լավ։ Կենսատոշակային ռեֆորմը դեռևս մարդիկ դեռ չեն զգացել, բայց վստահեցնում եմ, որ տարիներ անց դրա մասին կզգան։ Մեր մտածումը դիմադրությամբ է ներդրվում։ Այո, եւ եթե ինքը իր բարձր ռեյտինգը օգտագործեր, գործներ, խուրդեր, ինչպես հայերեն ասում, այդպիսի ռեֆորմներ, անցանկալի ռեֆորմներ անելով, ես ինչ որ հարգանք ունենայի հանդեպ, բայց ինքը դա այդպես չարեց։ Ինքը շարունակում էր ամբողջ հաճո ռեֆորմներ անել, տուգանքներ ներել եւ այլն եւ այլն եւ այլն։ Այդ ժամանակ ես հասկացա, որ ինքը անհույս պոպուլիստ է, դա մեկ։ Երկրորդ, հիմա ես չեմ համարում մեր ազգը բնորոշող լավագույն ասացվածքը, որտեղ հաց այնտեղ կաց, դա այդպես չի։ Ես չեմ ուզում բանանային հանրապետության քաղաքացի լինել։ Իմ համար էական չի, որ այն լոլիկը, որը բոլորս գնում ենք, չգիտեմ հիմա ինչքան արժի, բավական թանկ արժի, էժանանա 5 անգամ, բայց լինի թուրքական, որովհետև ես գիտակցում եմ, որ այն գինը, որը պետությունը վճարելու է նրա համար, որ լորիկը 5 անգամ էժան, լինելու է առաջինը։ Ինչ որ գյուղում այն գյուղացին, որը աճացնում էր այդ լոլիկը, ու հիմա մրցունակ չի 20 անգամնա, եւ ավենայն ամենակարծամբ կարտագաղթի։ Եվ երկրորդ, ես էլ երբեք իրավունք չեմ ունենա այցելել Աշոտ Մանասարյանի, Անդրանիկ Մարքարյանի, Վազգեն Սարգսյանի շիրիմներին, ուսակցական տիրույթով եմ ասում, աննական չեմ տանում, եւ ասել, գիտեք ինչ, դուք խորհրդային պետության տարիներին ունակ եղաք ազատագրական պայքար սկսել, ուսակցություն հիմնել, որ ազգային պահպանողական արժեքներ կունենա, իսկ հետո մենք դա կորցրեցինք։ Երբեք այն ազգերը, այն պետությունները, որոնք տնտեսությունը նախընտրում են անվտանգության, երկար պատմություն չեն ունենում։ Լոլիկի մասին խոսեցիք թուրքական, ես արդեն կանխատեսեցի, թե մեկնաբանությունները ինչ կարող են դրել, վակասեն ձեր հագուստը թուրքական չի։ Չգիտեմ, ճիշտն ասած, ինչ է կանար հագուստըս, ես չեմ խոսում նրա մասին, որ պետք է մերժել կամ չմերժել թուրքական կամ նման օրինակ ասեմ, թե պետք ցանկալի եւ փորձում եմ նայում, ցիֆր իմանում եմ, որ Թուրքիա չվերցնել, բայց երբ որ դու գիտես, որ այս ինչ փոփոխությունը, այս ինչ տնտեսական քաղաքականության փոփոխությունը բերելու է քո հասարակության խորը տնտեսական ճգնաժամին, իսկ մեր քաղաքացիներից մեծ մասը դա կարող է գնալ, ես չեմ կարող, որովհետև երկրից բացակայելու արգելանք ունեմ, բայց մեր քաղաքացիների մեծ մասը բավական էժան գնով կարող են գնալ եւ տեսնել, թե ինչ կկատարվի Հայաստանի հետ։ Բաթում այցելել։ Բաթումը լի է թուրքական կապիտալով եւ հա, բայց դրա մեջ ես անդադ երկարում եմ, ինչ վազբանկա դրա մեջ։ Բայց նույնիսկ Վրաստանի իշխանությունները վաղուց արդեն հասկացել են, որ իրենց ազդեցությունը Բաթում եւ մի շարք այլ քաղաքներում շատ ցածր է դարձել։ Պարոն Մամեջանյան, բայց տարօրինակ չի, իռլանդացի ներդրողների
կարող ուրախանանք, բայց թուրք ներդրողներից վախենում ենք։ Ներդրողներ չեն դրանք, բոլոր թուրք գործարանները չեն արտահայտում իրենց պետության շահը։ Նախ բոլորն են արտահայտում։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ Իռլանդիան մոնոլիթ ֆաշիստական պետությունը Թուրքիան եւ Իռլանդիան դրանք են պետությունները չեն։ Մեկ։ Երկրորդ ես նոր ձեր հարցը լսելուց շատ ցավում եմ, որ մեր հասարակական հարցը ձեզ խնդիրը ձեզ չի վերաբերում, ես ձեր նախորդիվ կատարած հոդվածներին եմ ցանոթ։ Ես քննարկում եմ ցանոթ։ Ես խիստ ցավում եմ, որ մեր հասարակությունը, նորից եմ ասում ձեզ ճիշտ, մեր հասարակությունը հասել է մի աստիճանի, երբ ազգային ժողովի պատգամավորին լրագրողը նորմալ, ոչ թե սենսացիոն, այլ նորմալ հարց կարող է տալ, քննարկել, արդյոք թուրքական տնտեսական էքսպանսիան ունելի է։ Ես ուրիշ աննորմալ հարց էլ տվեցի, Արցախը Ադրբեջանի կանոնին լինելու մասին։ Ես ձեզ չեմ դիրախավորում, ես խոսում եմ Ռոբերտոնի պատուհանի ու մեր հասարակության բարոյական մակարդակի, արժեքաբանական մակարդակի մասին։ Մեր հասարակությունում նորմալ է դարձել, որ լրագրողը ու ազգային ժողովի պատգամավորը կարող են քննարկել արդյոք թուրքական էքսպանսիան տնտեսական նորմալ է թե ոչ։ Սրան 3 տարի առաջ, եթե ես դες հարցնեի Արցախը Ադրբեջանի կազմում լինելու մասին, դուք թողնեիք եթերից կգնայիք։ Նույն ասածից շարունակություն։ Բայց հիմա դա արդեն իսկապես քննարկման թեմա է դառնում, ինչը ցավալի է։ Ցավոք մեր դիսկուրսը քաղաքական եւ հասարակական այս մակարդակին է ասել, եւ ես շատ կուզենամ, որ այս տոների կամ անգստյան օրերի ընթացքում մեր քաղաքացիները ինչ որ ուղղակի փորձեն մտածել, թե առաջ երբ որ իրենք առավոտյան կարդում էին զինվորի վիրավորում կամ մահ ինչ զգացողություն էին ունենում, հիմա առաջ երբ որ առաջ Երևանում չէր լինում, բայց եթե հիպոթետիկ լիներ ինչ կարդային, եւ հիմա վիճակագրություն է դարձել հազարներով։ Այո, այո, ցավոք, այո։ Առաջ ինչպես կդիտարկեին, որ մեր դպրոցական մանկահասակ երեխաներով լցված ավտոբուսի մոտ զենքով ադրբեջանցին Արցախի դերոշը քերում է ավտոբուսի վրայից, զենքը պահած երեխաների վրա, եւ հիմա եւ առաջ ինչպես էին զգում ապրիլյանի մասին շատ ու շատ սուտ եւ ճիշտ գույներ լսելիս, եւ հիմա ինչպես են զգում, երբ որ պատերազմից անցել է 1 ու կես տարի ու միջև հիմա զոհերի ստակտիվը չգիտեն, թե Արցախի քանի տոկոսն են կարող այցելել, թե չէ, ու ավելի վատ, նույնիսկ Հայաստանով շրջելիս մի հատ զանգում հարցնում են, ասում են, այս ճանապարհը անվտանգ է, թե չէ։ Այս ցավալի նոտայի վրա էլ ավարտենք մեր զրույցը, եւ հույս հայտնենք, որ արդեն 2022-ին մի փոքր ավելի դրական տոնամիսամբ կավարտենք մեր զրույցը։ Շնորհակալ եմ։ Ուզում եմ նշել, որ միշտ հետաքրքիր է ձեզ հետ զրուցել, հաճախ եք, շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրները ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Հայկ Մամիջանյանը, լավ եղեք։